Երեք հարցեր ես ունեմ։ Առաջինը կապված Լիդիանի ուսումնասիրության հետ, իվերջո փորձակնությունը արվել է առանձին, թե Լիդիանի ներկայացրած եզրակացության տվյալներն են 5 դասեր փորձակնության համար, որովհետև բնապահպանների քննադատության հիմքում հենց այդ տվյալներն են, որ Լիդիանի առած շմարտ ուսումնասիրությունը և մյուս բոլոր ուսումնասիրությունները Էլարդը վերցրել է, ուսումնասիրել է, տվել է և դրա համար էլ բյուջեից $400,000 գումար է հատկացվել և շարունակություն կտամ։ Ուրեմն, իմ ծավալուն տեղեկանքում ես մանրամասն նշել եի, թե ինչ ելակետային տվյալն ու ինչ է նշանակում նախ ասեմ ելակետային տվյալ, դա այն հետազոտման ենթակա օբյեկտն է, որը որ հետազոտում է փորձագետը և անում հետևություններ։ Ելակետային տվյալ ասելով, կուզեի, որ հասկանայիք, դրանք այն բոլոր փաստաթղթերն են, հետազոտությունները, որոնք ներկայացվել են փորձագետներին, սխեմաներ, գծագրեր և այլն։ Եվ իհարկե փորձագետներին չեն տրամադրվել միայն շմակ բսակ հաշվետվություններն ու հավելվածները։ Եթե ուշադրի լինեք, այնտեղ տրամադրվել են տարբեր կողմերի իրականացված հետազոտություններ, ուսումնասիրություններ, մասնավորապես բնապահպանական ճակատի կողմից տրամադրվել են վարույթն իրականացնող մարմնին իրականացված ուսումնասիրություններ, WWF Armenia կազմակերպության կողմից դարձյալ եվրոպական կառույցների հետ համատեղ ուսումնասիրությունների արդյունքներ, այսինքն ամբողջ թե կողմ դեմ դաշտում մարկա տեղեկությունները։ Նաև ես ձեր հարցը ավելի շարունակեմ, ասեմ, որ շրջանառվում են քննադատություններից մեկն էլ այն է, որ Էլարդը ինքը ուղղակի նստել թղթերը կարդացել է, փաստը թղթերն ուսումնասիրել է և բան չի կատարել և եկել է եզրահանգումների։ Այնինչ նա պետք է տեղում իրականացներ դաշտային ուսումնասիրություններ, նա պետք է շմակ նստեր գրեր և այլն։ Դատական փորձակնությունների ոլորտը դա ընդհանուր մի առանձին գիտություն է և պարտադիր չէ, որ հանրության անդամները բոլորը իմանան, թե դա իրենից ինչ է ներկայացնում։ Ես նշեմ, որ փորձակնությունները տարատեսակ են, տարաբնույթ և փորձակնություններ կան, որոնք իրականացվում են հենց իրականացված փաստաթղթերի ուսումնասիրությամբ, հետազոտությունների արդյունքները միմյանց հետ համեմատելով և եզրակացությունները միմյանց հետ համեմատելով, տարբեր լաբորատոր անալիզները միմյանց հետ համեմատելով։ Օրինակ բերեմ, ընդունենք մենք… Ոչ, դաշտային ուսումնասիրություններ չեն իրականացրել, այլ ուսումնասիրություններ… Ես նորից ասեցի, որ Էլարդը ուսումնասիրել է բոլոր դաշտում առկա բոլոր հետազոտությունները, բոլոր ուսումնասիրությունները և համեմատել դրան միմյանց հետ, դա կոչվում է փաստաթղթաբանական փորձակնություն, մի ընդհատեք ես խոսում եմ և միած հարգելի գործընկերներ, եթե դուք ուշադիր լինեք, պարոն Իվանյանը մի քանի անգամ կրկնեց, որ անգամ բնապահպանների կողմից մեզ ուղարկված փաստաթղթերը, խնդրում եմ եղեք մաքսիմալ… Հիմա, որպեսի ես օրինակ բերեմ, որպեսի ավելի հասկանալի լինի, ընդունենք մենք մեր վարիթում ունենք քրեական գործ հարկերից չարամատորեն խուսափելու վերաբերյալ և նշանակել ենք դատահաշվապահական փորձակնություն, հաշվապահը ուսումնասիրում է տվյալ ընկերության հաշվապահական փաստաթղթերը, հաշվապահական ձևակերպումները, պայմանագրերը, կատարողական ակտերը և այլն, և տալիս եզրակացություն, թե կան հարկային պարտավորություններից խուսափում, թե ոչ։ Հաշվապահը ինքը այդ փորձակնությունը իրականացնելու համար տվյալ ընկերության հաշվապահությունը չի նստում վարում, հաշվետվություններ չի ներկայացնում հարկային մարմին, ինքն ուսումնասիրում է նրա կատարած աշխատանքը և եզրահանգումներ է անում դրա հիման վրա։ Մեկ այլ օրինակ բերեմ, ունենք մի շենք… Գործով է, հիմայաստապես, ինչքան ու վստահ լինենք, որ հանքը անվտանգ է հաշտի արմերը, որ Էլարդը վերցրել, ես ուղիև ուսումնասիրել է, նաև մեծամասան Լիդիանի… Այո, Էլարդը վերցրել, ուսումնասիրել է ոչ միայն Լիդիանի կողմից ներկայացրած հետազոտություններն ու ուսումնասիրությունները, այլև մյուս կառույցների, գիտական, պետական մարմինների կողմից ներկայացված հետազոտությունները,
հասարակական կազմակերպությունների կողմից ներկայացված ուսումնասիրությունները, մասնագիտական, բնապահպանական միջազգային կազմակերպությունների կողմից ներկայացված ուսումնասիրությունները, Էլարդը նաև ուսումնասիրել է միջազգային կարգի փորձագետների կողմից ներկայացված, մասնավորապես Բրոնոզյանի թիմի կողմից կատարված ուսումնասիրությունները, եւ այդ ամբողջը ենթարկել է, հետազոտել է, հանգել է հետևությունների։ Դա փորձաքնություն է ըստ էության եւ սոսկ փաստաթղթերի ուսումնասիրություն չէ։ Այսինքն դրա համար կարելի է 400,000 դոլար վճարել բյուջեից եւ ի վերջո ունենալ մի փաստաթուղթ, որը կդնդրվում է Կասկադի դապանին։ Փաստաթուղթը նախ ես վերջից գամ։ Վարույթի շրջանակներում ես նշեցի, որ փորձաքնության եզրակացությունը ինքը հանդիսանում է ապացույցի տեսակ։ Եվ դա գնահատվում է այլ փաստական տվյալների համակցության մեջ։ Եվ եթե չի հերկվում այլ փաստական տվյալներով, ապա դա համարվում է հավաստի։ Եվ ինչ վերաբերում է 400,000 այդ գումարին, ապա վարույթ իրականացնող մարմինը բնապահպանության նախարարության հետ, երբ որ իրականացնում էր, ցանկանում էր գտնել միջազգային ընկերություն, որը պետք է իրականացներ այդ փորձաքնությունը, խորհրդատվություններ է իրականացրել նաև տվյալ ոլորտի փորձագետների, համաշխարհային մասշտաբի փորձագետների հետ, եւ այդ գները միջազգայինորեն ճանաչված գներ են։ Այդպիսի փորձագնությունները այդ գների սահմաններում են իրականացվում։